Ողջույն, սիրելի հեռուստադիտող։ Սպորտի մասին խոսելիս պետք է նշել, որ սպորտը չունի ոչ մի թերություն, միայն պլուսեր, եւ սպորտն է, որ օգնում է դուրս գալ սթրեսից յուրաքանչյուրին։ Այ եթե ամեն օր, ընդամենը մի քանի րոպե, առնվազն 30 րոպե տրամադրեք սպորտին, ապա կկարողանաք մնալ կյանքի ալիքների վրա։ Եվ այսօրվա իմ հյուրն է Your Space Fitness ակումբի հիմնադիր Լուսինե Պողոսյանը։ Ողջույն Լուսինե, ինչպես եք։ Շատ լավ, որ ձեր հյուրն եմ։ Մենք էլ ենք շատ լավ, որովհետև ակնկալում ենք ձեզանից ստանալ խորհուրդներ, հասկանալ, թե ինչով է սպորտը օգնում և որքան կարևոր է սպորտը մեր կյանքում։ Բայց նախ եւ առաջ կուզեի, որ պատմեիք մի փոքր հենց ակումբի մասին։ Լուսինե ջան, ինչպես ստեղծվեց եւ երբ ստեղծվեց ակումբը։ Սիրով ներկայացնեմ, ակումբը ստեղծվել է 2018 թվականին, այս տարի մենք տոնում ենք մեր 5 ամյակը։ Ես համալսարանական տարիներից հետո մշտապես աշխատել եմ ֆիթնես ոլորտում, սկզում մեծ ակումբում, հետո ղեկավարել եմ կանանց փոքրիկ ակումբ եւ հետո արդեն հիմնել եմ իմը։ Your Space-ը սկզում 1 մասնաճյուղ էր, հիմա 4-ն է, նոյեմբերի 1-ից արդեն կլինենք 5 մասնաճյուղ։ Եվ ինչ բաժիններ ունեք։ Ունենք ֆիթնես ծառայություններ, խմբային մարզումներ, ֆիթնես, յոգա, պիլատես, սթրեչինգ, զումբա։ Ունենք ջիմային հատված, մարզասարքերով հագեցած հատված, ունենք լողավազան մեծերի, կանանց եւ փոքրիկների համար, եւ ունենք սպա ծառայություններ։ Արդեն սպա ծառայություններ նույնպես, որտեւ սկզբում ես հիշում եմ, միայն ֆիթնես էր սկզբում։ Հետո ավելացավ ջիմը, հետո լողավազանը, հետո նաև արդեն 4 մասնաճյուղում ունենք կոսմետոլոգիական բազմաթիվ ծառայություններ։ Շատ հետաքրքիր է։ Եվ կարող են հաճախել ծնողները երեխաների հետ, ինչպես հասկացա։ Այս գործը հիմնելիս ինչ դժվարությունների եք հանդիպել։ Եկեք մի փոքր հետ գնանք։ Իրականում ամենամեծ դժվարությունը երևի թե այն է, որ Երևանը շատ հագեցած քաղաք է եւ ամեն քայլափոխի կարող է հանդիպել բիզնեսի բոլոր ներկայացուցիչներին, այսինքն ցանկացած բիզնես սկսել իրենց ենթադրում է շատ մեծ մրցակիցների հետ աշխատանք։ Եվ իհարկե տարածքային առումով դժվար է ինչ-որ ընտրել լոկացիա, որտեղ ճիշտ կլինի եւ այլն, բայց շատ արագ ստացվեց, որտեղ ամուսինս շատ օգնեց։ Դե արդեն մնացածը մաներ, ես սիրում եմ սկսել գործը, հետո նոր բախվել խնդիրներին եւ լույս արել, երբ որ սկսում ես մտածել խնդիրների մասին, դրանք այնքան ահռելի են ու այնքան վախենալու, որ միգուցե ճիշտ մոտեցում։ Հետաքրքիր է, ձեր մարզիչները անցնում են որոշակի վերապատրաստման փուլ։ Տեսեք, մենք չունենք ոչ մի սիրողական մարզիչ, բարեբախտաբար Հայաստանում եւս կա ֆիթնեսի դպրոց, ֆիթնեսի ասոցիացիա, որտեղ մարզիչները վերապատրաստում եւ բարձրակարգ վերապատրաստումներ են անցնում, ստանում են միջազգային դիպլոմներ։ Եվ բացի դրանից նաեւ ինքնուսուցումը շատ կարեւոր դեր ունի, սա այն մասնագիտություններից է, որտեղ անընդհատ սովորելու բան կա, անընդհատ փոխվում են մարզման տեսակները, մոտեցումները, միգուցե մի ինֆորմացիա, որը այսօր արդի է, վաղը արդեն հին է եւ փոխվում է մեկ այլով, դրա համար մշտապես պետք է վերապատրաստել, որտեղ մենք գործ ունենք կանանց առողջության հետ եւ չենք կարող ոչ մի չորակավորված, չլիցենզավորված մարզիչ ունենալ։ Մարզիչներին ընտրում եմ ես, փորձը շատ մեծ է այս ոլորտում, քանի որ ես մշտապես նույնիսկ փոքրիկ ժամանակ ունեցել եմ քաշի ավելացման խնդիր եւ ինքս միշտ մարզվել եմ եւ դեռ փոքրուց Երևանում գրեթե բոլոր մարզիչներին ճանաչում եմ, ճանաչում էի ցավոք եւ գիտեմ բոլոր բաները։ Չէ, ինչու ցավոք, դուք շատ սպորտային վիճակում եք եղել, ստացվում է։ Քաշի մասին չի խոսքը, այսինքն մարդ կարող է ավել քաշ ունենալ, բայց լինի սպորտային վիճակում։ Այո, մարզված վիճակում։ Ես շատ-շատ մարզվել եմ եւ դա երևի ամենամեծ փորձն էր եւ օգնությունը, որը ինձ օգնեց, որովհետեւ շատ արագ կարողանում եմ ընտրել ճիշտ մարզիչը, գրագետ մարզիչը թե ոչ, եւ նաեւ դա օգնեց ինձ լրացնել շուկայի բացերը, այսինքն եղած լինելով Երևանի գրեթե բոլոր ակումբներում, տեսնելով թե ինչ առաջարկներ կան, մենք փորձեցինք ստանալ այնպիսի առաջարկ, որը չկա եւ որը պետք է լինի։ Եկեք նշենք ձեր առավելությունը։ Մենք վերցրել ենք մեծ ակումբների պրեմիում ակումբների դրական կողմերը, որոնք փոքր ակումբներում բացակայում են, եւ ներառել ենք փոքրերի մեջ, որովհետեւ Հայաստանում կա երկու տարբերակ, կամ մեծ եւ թանկ արժողությամբ ֆիթնես ակումբներ, կամ փոքր ակումբներ, որտեղ շատ մեծ ուշադրություն դարձված չէ որակին, մարզիչների վերապատրաստումներին, ադմինիստրատիվ հատվածին, հա։ Մեզ մոտ մենք համախմբեցինք այդ երկուսը, ստացանք միջին արժեք եւ շուկայում եղանք նորություն։ Ունեք բազում մարզումների տարբերակներ, full body, stretching, yoga, ու էլի շատ ու շատ տարբերակներ, բայց ո՞րն են ամենից շատ սիրում հաճախորդները։
Չնայած որ fitness industrian շատ մեծ զարգացում է ապրում վերջերս, բայց կանանց շրջանում շատ ընդունված է, որ եթե օրինակ ուզում ենք նիհարել կամ ձգվել, ապա պետք է գնանք fitness-ի։ Եվ չնայած որ մենք ունենք, ինչպես դուք նշեցիք, full body workout, cardio workout, aerobics եւ այլն, մեկ է հաճախորդները մշտապես ասում են, ես fitness եմ ուզում։ Մենք առաջարկում ենք, հետո հնչում է կարծիք, իհարկե արդեն ադապտացվել ենք եւ արդեն գիտենք ինչպես ներկայացնել։ Հաճախորդի ներկայացում ենք տարբեր տեսակներ, հարցում է, իսկ դուք fitness չունեք։ Այսինքն ամեն դեպքում fitness-ը առաջատարն է եւ մենք բոլոր մեր մասնաճյուղերում ունենք ծրագիր, որի անունը հենց fitness-ը, որպեսզի այո, հաճախորդները չխառնեն։ Լուսինե, եթե բաժանենք հաճախորդներին երկու մասի, ապա նրանք հաճախում են ավելի շատ, որպեսզի նիհարեն, թե որովհետև կարծում են, որ սպորտը պարտադիր է իրենց կյանքում։ Ցավոք, պիտի նշեմ, որ հաճախում են այո միայն, երբ որ կա խնդիր, եւ խնդիրը արդեն այնպեսի մակարդակում է, որ ճարահատյալ կամ բժշկի ցուցմամբ եկել են, չնայած կամաց-կամաց տարին տարվա վրա մենք զգում ենք, որ շատ արդեն երիտասարդ աղջիկներ գալիս են, ուզում են սպորտային կառուցված կունենալ, մարզված լինել, եւ դա սպորտը տրենդային է արդեն։ Բոլորը ուզում են անպայման շփվելուց մեկը մյուսին պատմել, որ ես սպորտի եմ գնում, եւ սպորտակումբի քարտը ունենալ պայուսակում, դա արդեն նորավոճ է եւ ընդունված։ Երանի թե այս նորաձևությունը պահպանվի։ Մենք ամեն ինչ ես դեմ չեմ նման նորաձևությանը։ Այո, ես նույնպես։ Որ տարիքի շեմն է գերակշռում, մեծ տարիքի ունեք հաճախորդներ։ Պատկերացրեք, որ այո, ինչ ինձ շատ է ուրախացնում, մենք ունենք մինչև 80-85 տարեկան տատիկ հաճախորդներ, այո, ովքեր լողի են գալիս, աերոբիկայի են գալիս, հենց այսօր մենյուտ էինք տեղադրում, որտեղ հաճախորդը կարծիք էր ասում, որ բժիշկը 1-3 edge դեղեր էր նշանակել, բայց ակվաերոբիկայի եւ լողի մարզումների միջոցով այլևս չի օգտագործում այդ դեղերը, որ ինքնազգացողությունը լավացել է եւ այլն։ Բայց հիմնականում գերակշռում են մոտավորապես 25-ից 35 տարեկան կանայք, հատկապես մայրիկները, ովքեր ունեցել են բալիկներ, ինչ բոլորիս մոտ նույն խնդիրն է, հա, եւ ունեն քաշի ավելացման խնդիր եւ պետք է մարզվել նիհարել։ Կարծում եմ ամենահետաքրքրող հարցը, հատուկ ծրագիր ունեք նիհարեցման։ Տեսեք, մոտավորապես 80% ակումբի ուղղվածությունը հենց նիհարեցումն է, որովհետեւ պահանջարկի պահանջվածն է, եւ այո, բոլոր մասնաճյուղերում 15-ից 20 անուն ծրագրեր ունենք, որոնցից 10-ից 12-ը նիհարեցման ծրագրեր են կոնկրետ։ Ունենք հատվածային նիհարեցումներ նույնիսկ, հա, ամենախնդրահարույց զոնաները, որոնք են որովայն ոդքեր, նույնիսկ ծրագրեր ունենք, որ հենց այդ հատվածների համար են։ Ես ուրախանում եմ իհարկե, երբ գնում եմ որպեսի նիհարեն, գեղեցկանան, մեր կանայք աղջիկները, բայց շատ ավելի ուրախանում եմ, երբ մեծ տարիքում, երբ արդեն գիտակցված են հաճախում սպորտի, որտեվ սա շատ կարևոր է յուրաքանչյուր մարդու կենսակերպը լիարժեք ու ճիշտ ընթացքի համար։ Իրավացի եք, դրա համար ճիշտ ժամանակին մենք գիտակցեցինք, որ տեսեք, ստանդարտ ֆիթնես ծրագրերը դրանք շատ ակտիվ կարդիո էլեմենտներ են պարունակում եւ տարիքային մի փոքր, հա, 45+ տարիքի կանանց համար մի փոքր դժվար է նման ծրագրերի մասնակցելը, բայց մենք ստեղծեցինք, այսպես ասած, մշակեցինք բուժական ծրագրեր, որտեղ կա ֆիթնեսի նույն էլեմենտները, սակայն քիչ կարդիո, քիչ ծանրաբեռնվածություն, եւ ունենք այդ բուժական դասերը, որտեղ հագեցածը միշտ տեղ չունենք, եւ շատ հենց այդ տարիքի առավել բարձր տարիքի կանեք, սովորաբար հենց այդ խմբերում են հաճախում։ Պետք է անպայման գալ եւ մի օր տեսնել։ Անպայման։ Ձեր ակումբ անպայման պետք է հաճախել։ Մենք սպասում ենք։ Շնորհակալ եմ։ Այ կուզեի մի փոքր պատմեք մադամի մասին։ Այն նոր համագործակցություններ միգուցե, հետաքրքիր նախագծեր, ի՞նչ է տվել ձեզ մադամը։ Մադամը հրաշալի միջավայր է, որի պակասը մեր հասարակությունը, բիզնես հասարակությունը ուներ։
Եվ անմիջապես այն ժամանակ, երբ որ ես կարիք ունեի նոր շփումների, նոր ծանոթությունների, հենց իմ ոլորտում մարդկանց հետ ծանոթություն, որտեղ ես կարող եմ քննարկել բիզնեսում առկա խնդիրները, որովհետև միշտ չէ, որ ընտանիքի անդամների հետ կարող ես դա քննարկել կամ ընկերների, ովքեր աշխատում են լրիվ այլ ոլորտներում. Եվ իմացա, լսեցի մադամի մասին, այդ ժամանակ ես նույնիսկ պատրաստ չէի, ես դեկրետում էի դեռ մայրական արձակուրդում և պատրաստ չէի, բայց շատ-շատ ուզեցա մասնակիցը դառնալ և մինչև օրս ամեն անգամ ինձ ասում եմ կեցես Լուսինե, որ որոշեցիր ու միացար, որովհետև մադամը այնպիսի տեղա, որ ամենազբաղված օրն էլ մեկ է մի ձև դասավորում ես և գնում ես, մադամը ամեն ինչ է, մադամը կրթություն է, մադամը միջավայր է, մադամը ընկերություն է, մադամը հնարավորություն է տալիս մեզ աճել, իրար հետ շփումը դա այն մեծագույն արժեքն է, որը տալիս է մադամը, որը այլտեղ մենք չենք կարող ստանալ, ոչ համալսարանում, ոչ ընկերական շրջապատում, ոչ օնլայն, ես միշտ ասում եմ և միշտ շեշտում եմ, որ այն արժեքը, որը մադամը տալիս է մեզ, մադամի անդամակիցներին, դա չկրկնվող արժեք է, որովհետև դա ոչ մի կերպ չի կարելի ստանալ այլ միջավայրում, և հենց դրա համար է, որ ես և մադամի մյուս անդամները շատ արժևորում, կարևորում և սիրում ենք մադամը։ Ես բազմիցս լսում եմ նման կարծիքներ ու պատկերացնում եմ արդեն, թե որքան հետաքրքիր է անցնում յուրաքանչյուր հանդիպումը ձեզ մոտ։ Շատ, ամեն անգամ, ամեն հանդիպումից հետո, կտրվել այդ հանդիպումից, բավականին դժվար է ստացվում, բայց քանի որ շատ հագեցած է մադամում գրաֆիկը, մենք այսպես արագ ադապտացվում ենք, էմոցիաների և այդ նոր ինֆորմացիայի հետ արագ հաշտվում ենք և անցնում ենք արդեն մեր հաջորդ հանդիպումներին։ Վերադառնանք սպորտին, ինչ է մարդու կյանքի համար սպորտը, եթե մեկ-երկու բառով նկարագրեք, ապա ինչպես։ Էներգիա, դիսցիպլինա, և նպատակ։ Իսկ արդյոք մարզիչից շատ բան է կախված։ Շատ-շատ բան է կախված մարզիչից, որովհետև մարզիչը այն մարդն է, ով պետք է այդ արժեքները, այդ էմոցիաները և այդ կարծիքը ներդնի մարզվողի մոտ։ Եթե մարզիչը այսպես շատ մակերեսային մոտենա աշխատանքին, այսինքն չհասնի դեպի միտք, որտեղ ամեն ինչ մտքից է սկսում, չկարողանա հասնել միտք, դժվար թե հաճախորդը ինքն իր կամքով, այդպես իհարկե լինում է, բայց շատ հազվադեպ, ինքն իր կամքով հասկանա, ընդունի կարևորությունը, որոշի մարզվել, ամեն ինչ մարզիչի ձեռքում է։ Լինում են դեպքեր, երբ գալիս է հաճախորդը, բայց բացարձակ մոտիվացված չէ, բայց ընթացքում այնքան է մոտիվացվում, որ ամեն օր անցկացնում է ձեզ մոտ։ Օրինակ, ես սովորեցում եմ տրեյն եմ անում մեր վաճառքի բաժնի աշխատակիցներին և շատ հաճախ այդ սովորեցման ընթացքում ասում եմ, որ այդ մարդը դեռևս լավ չի պատկերացնում, որ իրեն սա պետք է։ Փառք Աստծո, մենք վաճառում ենք այնպիսի պրոդուկտ, որը բոլորին միայն բարին է և լավն է, հա, բերում։ Եվ դրա համար մենք մի քիչ ունենք իրավունք այնպես անել, որ այդ հաճախորդը գնի հենց այս պահին, որտեվ ինքը էմոցիոնալ պրոդուկտ է, էմոցիոնալ product. Այսինքն, եթե մեկը որոշել է, որ պետք է գա, հենց պետք է հենց այդ պահին լինի, որ այո, որովհետև միգուցե երեկոյան շատ սնվել է, հետո առավոտյան հայլում է, իրեն չի հավանել, եկել է ակում, բայց չի կողմնորոշվում, ասում է, դե լավ, գնամ, մտածեմ, բայց գնալու է, մտածի, նորից անցնի իր մոտ այդ հոգեվիճակը եւ այդպես տարիներով չմարզի եւ այլն։ Ես ինքս հա ինչու չօգնել, այո։ Դրա համար մենք ասում ենք, եթե եկել հասել եք այստեղ, ուրեմն հենց այս պահին եկեք կազմենք ձեզ համար գրաֆիկ, հասկանանք մարզման ինտենսիվություն, ծրագիր մարզիչ եւ արդեն հենց վաղ կամ հենց այսօրվանից, որ ասում են իսկ գալուց ինչ բերեմ հեռախոսով, ասում ենք վերցրեք հարմար մարզակոշիկներ, հարմար հագուստ, ձեզ բերեք ակումբ։ Շատ լավն էր, շատ։ Ես հուսամ, որ մեր հասարակությունում տարեց տարի գնալով էլ ավելի կամրապնդվի այն միտքը, որ պարտադիր է սպորտը յուրաքանչյուրի կյանքում, պարտադիր է։ Եվ ինչպես ասում են, առողջ մարմնում, առողջ հոգի։ Սա իսկապես շատ կարևոր խոսքեր է, որ յուրաքանչյուրը, ով մարզվել է, ով մի փոքր ժամանակահատված սպորտով զբաղվել է, կհասկանա խոսքերի իմաստը։ Այո, միանշանակ։ Ես հուսով եմ, որ մենք մեր ակումբը իր 5 մասնաճյուղերով ամեն ինչ կանի և անում է, որպեսզի
Այո, ամեն տարի էլ ավելի շատ թվով կանայք սկսեն հետևել իրենց առողջությանը, հետո նոր արդեն տեսքին, կառուցվածքին եւ այլն։ Իսկապես մոտիվացիան շատ մեծ դեր է խաղում։ Շատ շնորհակալ եմ Լուսինե, որ այսօր մեր հյուրն էիք եւ խոսեցինք մի շատ կարեւոր թեմայի շուրջ՝ սպորտի մասին։ Շատ շնորհակալ եմ խոսքերի, մաղթանքների եւ իհարկե հրավերի համար, շատ հաճելի էր։ Ես նույնպես շնորհակալ եմ։ Առողջ ապրելակերպը երկարակեցության գաղտնիքն է։ Այնպես որ պետք է չծուլանալ։ Եվ ինչպես ասել է Մեկ Ջեյը, անգործությունն առաջացնում է անհանգստություն եւ վախ, գործողությունը՝ վստահություն եւ քաջություն։ Ուրեմն, պետք է ամեն օր գոնե մի փոքր ժամանակ հատկացնել սպորտին։ Այս դեպքում կլինենք առողջ, մոտիվացված եւ որ ամենակարևորն է, անվախ ու քաջ։ Կհանդիպենք։